IBC մեդիայի ուղիղ եթերում օրվա լրատվության գլխավոր թողարկումն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո։ Կարևորի մասին նախ համառոտ։ ԱՄՆ փոխնախագահը Երևանում է, ինչ հաշվարկներով է Վաշինգտոնը գալիս հարավային Կովկաս, ինչու հիմա եւ ինչ է փոխվում տարածաշրջանում։ Մարդ, որը Դոնալդ Թրամփին անվանել էր ամերիկյան Հիտլեր եւ տարիներ անց դարձել նրա ամենամոտ քաղաքական գործընկերը, ով է Հայաստան ժամանած JD Vance-ը։ Թրիփը մեծ խաղի մաս, ինչ է սպասվում Սյունիքին, գործակցություն թե հակասությունների նոր օջախ։ Իրենք հայտնվում են աշխարհաքաղաքական հակամարտության մեջ։ Երևանում առաջացած փոսերի մեղավորը գտնվել է, քաղաքապետը մատնանշում է աղն ու ավազը, իսկ օդի որակից բողոքողներին անվանում կիսագրագետ։ Ռազմական հատուկ գործողության գոտում զոհվել է հայկական Արբադ գումարտակի հրամանատար Հայկ Գասպարյանը, հայտնում է Ռուսաստանի հայերի միությունը։ ԱՄՆ փոխնախագահ JD Vance-ը Երևանում է։ Բարձրաստիճան պատվիրակության օդանավը 1 ժամ առաջ է վայրեջ կատարել Զվարթնոցում։ Փոխնախագահը եկել է կնոջ եւ երեխաների հետ։ Այս պահին Բաղրամյան 26-ում է, հանդիպում է Նիկոլ Փաշինյանի հետ։ Մինչ ներսում ընթանում է բարձր մակարդակի հանդիպումը, դրսում մեկ այլ օրակարգ է ձևավորվել։ Արցախից տեղահանված քաղաքացիները բողոքի ակցիա են իրականացնում, փորձելով ԱՄՆ փոխնախագահի ուշադրությունը հրավիրել մի հարցի վրա, որը նրանց համար դիվանագիտությունից վեր է՝ գերիների ազատ արձակումը եւ Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքի պաշտպանությունը։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը կարծում է, որ ԱՄՆ փոխնախագահը հնարավորություն ունի ապահովելու մեր բոլոր գերիների անհապաղ ազատ արձակումը հենց իր այցի ժամանակ։ Բողոքի մասնակիցների ուղերձը հստակ է. Եթե Վաշինգտոնը բարձրացնում է խաղադրույքը տարածաշրջանում, ապա պետք է բարձրացնի նաև գերիների հարցը նույն սեղանի շուրջ։ ԱՄՆ փոխնախագահի այցը արարողակարգային չէ, սա այց է, որը կարող է փոխել տարածաշրջանային հաշվեկշիռը։ Ինչու է Վաշինգտոնը հիմա գալիս Երևան, ինչ է ուզում հասկանալ տեղում եւ ինչ ազդակ է սա թե Բաքվին, թե Մոսկվային, թե Թեհրանին, Նանե Հայրապետյանն է պատմում։ Պատմական այց Երևանում, թղթապանակը ձեռքին, Թրամփի հետ քննարկումները մտքում, փետրվարի 9-ին Միացյալ Նահանգների փոխնախագահ JD Vance-ը ժամանել է Հայաստան։ Նրա օդանավը վայրեջք է կատարել Զվարթնոց օդանավակայանում, իսկ պատվիրակները հանգրվանել են Հայաստանի ամենաշքեղ հյուրանոցում։ Լուրեր են պտտվում, որ պատվիրակների թիվը գերազանցում է 100 հոգին, իսկ հյուրանոցում ու հարակից տարածքներում խիստ հսկողություն է սահմանվել։ Ինչու է Միացյալ Նահանգների փոխնախագահը գալիս Հայաստան, փորձագետները մեկնաբանում են, որ Վաշինգտոնը բարձրացնում է խաղադրույքները հարավային Կովկասում, անվտանգության, տնտեսության եւ քաղաքական ազդեցության համատեքստում եւ հետո կարող է ազդակ դառնալ Միացյալ Նահանգներ-Հայաստան նոր հարաբերությունների փուլ սկսելու համար։ Դրանից զատ փոխնախագահ Վենսի այցը Հայաստան եւ Ադրբեջան մեկնաբանվում է որպես Միացյալ Նահանգների ռազմավարական նոր մոտեցման դրսեւորում տարածաշրջանային խաղաղության եւ տնտեսական երթուղիների վերաբերյալ։ Մեծ հաշվով կարծում եմ այցելության ընթացքում, եթե օրակարգային հարցերը դիտարկենք, ապա դրանք լինելու են օգոստոսի 8-ի այդ եռակողմ հայտարարության եւ նաեւ հայ-ամերիկյան երկկողմ, եթե չեմ սխալվում, 3 հուշագրերի տրամաբանության շրջանակում։ Եվ այստեղ այդ շրջանակում գուցե լինեն ինչ-որ նոր շեշտադրումներ կամ համաձայնությունների վերաբերյալ նոր մանրամասներ, ինչպես հունվարի 14-ին Միրզոյան Ռուբիո համատեղ հայտարարությունը Թրամփի ուղու վերաբերյալ։ Այսպիսով քաղաքագետի դիտարկմամբ այցը ոչ միայն խորհրդակցության համար է, այլ նաև հնարավորություն է ամերիկյան կողմի համար։ Այցի ընթացքում Միացյալ Նահանգները կվերլուծի, թե ինչ իրավիճակ է ձևավորվել այս տարածաշրջանում եւ հայ-ադրբեջանական process-ում եւ այդ գնահատականի հիման վրա կարող է մշակել իր հետագա քաղաքական քայլերը։ Եթե օգոստոսի 8-ի փաստաթղթի կամ փաստաթղթերի նկատի ունեմ նաև հայ-ամերիկյան երկկողմ հուշագրերը, դրանց բովանդակության մասով ենք խոսում փոփոխության հնարավորության տեսանկյունից, ապա ես կարծում եմ այստեղ խոսք կարող է լինել ոչ թե փոփոխության, այլ դինամիկայի ինչ-որ ավելացման մասին, եթե ամերիկյան կողմը արձանագրի իր համար ոչ բավարար դինամիկա։ Փոփոխություններ բովանդակային իմաստով ես կարծում եմ չեն լինի։ Այս այցով Միացյալ Նահանգները նոր գործիքակազմով վերաֆորմատավորվում ու վերադիրքավորվում է մեր տարածաշրջանում, կարծում է քաղաքագետ Արա Պողոսյանը։ Այցը ոչ միայն ամրապնդում է ամերիկյան ներկայությունը, այլև փաստորեն ստուգում է խաղի իրական դաշտը, ով որտեղ է կանգնած, ինչ դիրքորոշում ունի եւ ինչպես կարող է ազդել տարածաշրջանային հավասարակշռության վրա։ Այս իմաստով սա կարևոր է նաեւ Միացյալ Նահանգներ Ռուսաստան
հարաբերությունների Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության ֆոնին, որովհետև սա ընդգծում է մեծ եվրասիական քաղաքականությունը Միացյալ Նահանգների։ TRIP նախագիծը ըստ նրա քաղաքական առավելություն է տալիս Միացյալ Նահանգներին վերահսկելու միջին միջանցքը, սահմանափակելու Չինաստանի հավակնությունները եւ ապահովելով տարածաշրջանային հաղորդակցային ուղիների անխափան գործունեությունը։ Ընդ որում նույնպիսին է կամ գրեթե նույնպիսին է նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի վերաբերմունքը այս նախագծի նկատմամբ։ Այս կողմերի համար նախագիծը ունի գլխավորապես քաղաքական նշանակություն եւ քաղաքական ենթատեքստ։ Ընդ որում դեռևս ակնհայտ է, որ չկան այնպիսի հաշվարկներ, որոնք ցույց կտան, որ սա իսկապես այն մեգա նախագիծն է, որի մասին հատկապես Հայաստանի իշխանությունները շատ են սիրում խոսել։ Քաղաքագետն ընդգծում է Միացյալ Նահանգները շախմատային մեծ պարտիա է սկսել նաև Չինաստանի դեմ մեր իսկ տարածաշրջանում։ Այստեղ յուրաքանչյուր քայլ հստակ հաշվարկված է Չինաստանի հավակնությունների սահմանափակման, միջին միջանցքի վերահսկման եւ տարածաշրջանային դերակատարների դիրքերի գնահատման համատեքստում։ Ֆենսի այցը հստակ ցույց է տալիս, որ Միացյալ Նահանգները Հարավային Կովկասում այլևս դիտորդ չէ, այն ակտիվորեն վերասահմանում է իր ազդեցությունը, հավասարակշռում ուժային կենտրոնները եւ պատրաստվում է վերահսկել տարածաշրջանային գործընթացները ոչ միայն երկկողմ հարաբերությունների, այլև լայն ռազմավարական խաղի իմաստով։ Նանե Հայրապետյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Եթե Վենսի այցը ցույց է տալիս, որ Միացյալ Նահանգները վերաձևում է ուժերի հարաբերակցությունը Հարավային Կովկասում, ապա հաջորդ հարցը արդեն մեզ է վերաբերում։ Ինչ է սա նշանակելու Հայաստանի համար, մասնավորապես Սյունիքի համար։ TRIP նախագիծը ըստ փորձագետների ոչ միայն աշխարհաքաղաքական նախաձեռնություն է, այլ նաև ծրագիր, որը կարող է արմատապես փոխել Հայաստանի հարավի տնտեսական, սոցիալական եւ անվտանգային միջավայրը։ Սակայն փորձագետները զգուշացնում են, եթե այս ծրագիրը չդառնա գործակցության հարթակ, Սյունիքը կարող է վերածվել հակասությունների կենտրոնի։ Վենսը Հայաստանում է TRIP-ի շուրջ քննարկումները շարունակելու համար։ Ուղին, որի շուրջ խոսում են Երևանում եւ արտասահմանում, քարտեզի վրա հստակ տեղ ունի։ Սյունիք։ Այս պահին Սյունիքում ամեն ինչ սովորական է, բայց սովորականը դառնում է ժամանակավոր, երբ արտաքին քննարկումները մոտենում են ներքին տարածքներին։ Այս ֆոնին սյունեցիներին հարց ունենք։ Իրենց համար պարզ է, թե ինչ ուղու մասին է խոսքը եւ ինչպես կանդրադառնա նրանց վրա։ Չգիտեմ ճիշտն ասած։ Դե շրջափակման մեջ ենք, օղակի մեջ ենք հայտնվում։ Եթե այդպիսի բան լինի, օղակի մեջ ենք հայտնվում։ Տխուր է, ողբերգական։ Չէ, առաջ է շրջափակման մեջ չէ, հիմա բացվում է։ Դրանից լավ բան չկա։ Խաղաղություն է։ Դա իրոք լավ է։ Մենք չեք կարող գնահատել լավը։ Ես մտահոգություն ունեմ շատ մեծ, որ մենք կորցնում ենք մեր հայրենիքը այդքան բան։ Հայկական ասած կա շան հետ ընկերություն արա, բայց փայտը ձեռքիցը թաց մի դիր։ Մենք այն շների մեջ ենք, որ փայտը պարտադիր պիտի մեր ձեռքը ունենանք, որ փայտը դրեցին գետնի, մենք կործանվելու ենք։ Իսկ Թրամփի ուղին փայտը ձեռքից վայր դնել է նշանակում այդքան բան։ Սա մտահոգություն։ Միան լավն եք սպասում, որ լինի։ Բայց կլինի, ինչ եք կարծում։ Դա արդեն մեր ղեկավարությունից է կախված։ Իսկ ես ղեկավարությունը կկարողանա ապահովել այդ լավը։ Ոչ։ Բա ումից եք սպասում այդ լավը։ Նոր ղեկավարի։ Հայաստանի հանրությունը ըստ քաղաքագետի այդքան էլ լավ չի պատկերացնում, թե ինչ հետևանքներ է ունենալու TRIP-ը Հայաստանում։ Եթե ծրագիրը ընդգրկեր նաև Իրանը, Ռուսաստանն ու Չինաստանը, Սյունիքը կվերածվեր գործակցության գոտու, բայց հիմա հակասությունների կենտրոն է դառնում, ասում է Դանիելյանը։ Իրենք հայտնվում են աշխարհաքաղաքական հակամարտության մեջ, եւ այդ հակամարտությունը գնալու է իրենց տարածքում։ Մենք չգիտենք այդտեղով միայն բեռներ են գնալու, թե բեռներ չեն գնալու, գուցե այդտեղով զորքեր են գնալու, ռազմական ապրանքներ են գնալու, գուցե այն երկրները ում շահերից դա չի բխում, իրենք լեգիտիմ իրավունք ունենան հարվածելու նաև հենց Սյունիքի վրա, այդ ճանապարհի վրա։ Սյունիքում սոցիալական ծրագրեր կիրականացնեն, որն իմիտացիա կստեղծի, թե կենսակերպ է փոխվում։ Քանի Սյունիքում հակասությունն է գերիշխում, ոչ թե գործակցությունը, դրական ազդեցությունը կարճ կտևի, կարծում է Դանիելյանը։ TRIP-ի շրջանակում Հայաստանը պետք է պահանջի անվճար ելք ունենալ դեպի ծով, որը միջազգային մի շարք կոնվենցիաներով ամրագրված է, ընդգծում է Թաթուլ Մանասերյանը։ Սա
իրապես օգուտ կլինի։ Սա մեր դիվանագիտական կորպուսի եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության առաջնահերթությունը պետք է լինի պահանջել, ոչ թե խնդրել։ Ուշադրության արժանի են գյուղատնտեսական հարցերը, որն անմիջական ազդեցություն են ունենալու սյունեցիների եւ ընդհանրապես գյուղատնտեսությամբ զբաղվողների համար։ Մրցունակ է տեղական ապրանքը։ Մեր ուսումնասիրություններով ոչ, նշում է Մանասերյանն ու զգուշացնում, կարճ ժամանակում Թուրքիան գրավել է եվրոպական մի շարք լուրջ շուկաներ։ Գերմանիան, Հոլանդիան, Ֆրանսիան, նրանք անգամ սուբսիդավորմամբ չեն կարողանում իրենց գյուղմթերքները պահել այն մակարդակի վրա, որ մրցակցեն թուրքական ապրանքների հետ։ Ուրեմն մենք չենք կարող հավակնել ավելի հզոր լինել, քան այդ եվրոպական երկրները, այստեղ եւ հաշվարկներ են պետք, եւ պետք է նախապատրաստել տնտեսությունը դիմակայելու բոլոր այս ռիսկերին։ Կառավարությունը որոշում կայացնելիս պետք է հաշվի առնի մասնագիտական շրջանակի կարծիքը։ Այսօր, ըստ Մանասերյանի, չկան քննարկումներ։ Նախկին փոխարտգործնախարար Գրիգոր Հովհաննիսյանն էլ կարծում է, թրիփն օգնում է Միացյալ Նահանգներին ապահովել ռազմավարական մուտք, կառուցել հաճախորդների ցանցեր, կանխել մրցակիցների կողմից հիմնական երթուղիների վերահսկողությունը։ Իսկ Ադրբեջանին ռազմական դերակատարից վերածում է տարածաշրջանային կարգի շահագրգիռ կողմի։ Անի Աբաղյան, Մեհեր Դավթյան, Էդիկ Մալաքյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Իդեպ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները փոխնախագահ Վենսի տարածաշրջան կատարելի կայցից հետո մեկնելու են Միացյալ Նահանգներ մասնակցելու Դոնալդ Թրամփի խաղաղության խորհրդի գագաթնաժողովին։ Իր աղբյուրներին հղում անելով X սոցիալական ցանցում գրել է ԱՄՆ-ում բնակվող ադրբեջանցի լրագրող Ալեքս Ռաուֆօղլուն։ Իսկ Միացյալ Նահանգների առևտրի պալատի պատվիրակությունը Մերձավոր Արևելքի, Թուրքիայի եւ Կենտրոնական Ասիայի հարցերով փոխնախագահ Խուշ Չոքսիի գլխավորությամբ ժամանել է Ադրբեջան Վենսի Բաքու կատարելի կայցի նախօրեին։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, ամերիկացի հյուրերն այսօր հանդիպել են Իլհամ Ալիևի հետ։ Իսկ ով է Սյունիքում Հայաստանի եւ Ադրբեջանի համար կարևոր ծրագրերը կյանքի կոչող քաղաքական բանագնացը։ Ով է Ջեյդի Վենսը, որի միջոցով Միացյալ Նահանգները կենտրոնացնում է ուշադրությունը Հարավային Կովկասում, եւ ինչպես Թրամփին ցինիկ տխմար անվանող գործիչը դարձավ նույն Թրամփի աջ ձեռքը, Անահիտ Սարգսյանի ռեպորտաժում։ Ջեյմս Դեյվիդ Վենս, առավել հայտնի Ջեյդի Վենս, Ամերիկայի Միացյալ Նահանգների պատմության ամենաերիտասարդ փոխնախագահներից մեկը, մարդ, որը Թրամփին անվանեց ցինիկ, ապա տարիներ անց դարձավ նրա աջ ձեռքը։ Ջեյդի աշխատել է իրավական ընկերություններում, զուգահեռ հետաքրքրված է եղել ներդրումային ոլորտով։ Նրա կարիերայի վերելքը սկսվեց 2016 թվականին, երբ լույս տեսավ նրա հիլբիլիական էլեգիա ինքնակենսագրական գիրքը, որում Վենսը անդրադարձ է կատարում իր մանկության
ABC Media։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանակցությունների շրջանակում երրորդ երկրների և դիվանագիտական անձնագիր ունեցողներու համար սահմանը բացելու քննարկումներին զուգահեռ Իգդիրի նահանգապետն այցելել է 1993 թվականից ի վեր փակված Ալիջան սահմանային անցակետ։ Նա տեղում ուսումնասիրել է սահմանին մաքսատան շինարարություններն ու անցակետը։ Նահանգապետին ուղեկցել են նաև այլ պաշտոնյաներ։ Թուրքական պատվիրակությունը տեղում ստուգել է սահմանային անցակետում իրականացվող վերանորոգման և նախապատրաստական աշխատանքները։ Այցն իրականացվել է որպես մոտ ապագայում անցակետի շահագործման մեկնարկի ծրագրի մի մաս։ Իսկ առավոտյան Արմավիրի ընդհանուր իրավասության դատարանում ընթանում էր Մասյացոտնի թեմի նախկին առաջնորդ կարգալույծ Արման Սարոյանի գործի վերաբերյալ դատական նիստը։ Սարոյանը պահանջում է անվավեր ճանաչել իրեն թեմի առաջնորդի պաշտոնից ազատելու վերաբերյալ ամենայն հայոց կաթողիկոսի որոշումն ու վերականգնել պաշտոնում։ Հայ առաքելական եկեղեցու շահերը պաշտպանող փաստաբան Արա Զոհրաբյանը հայտարարել է, որ եկեղեցու հոգևոր ծառայողների հարցը պետության իրավական կարգավորման տիրույթում չէ, թե ներպետական, թե միջազգային իրավունքի համաձայն։ Քննադատել է։ Ինքն էլ էր ասում, պետությունը չի կարող խառնվել եկեղեցու ներքին գործերին, այսօր ինքը առիթ է ստեղծել, որ պետությունը խառնվի եկեղեցու ներքին գործերին։ Հանդես գալով իբրև ամենայն հայոց կաթողիկոս, հարկադիր կատարող է։ Նա լիազորություն է տվել Արման Սարոյանին։ Նման աբսուրդ արգելներ չեք տեսնել ոչ միտեղ։ Այսօր հարկադիր կատարող իրեն դրել է ամենայն հայոց կաթողիկոսի տեղը։ Եվ այսօր այս իրավական, սա կոչվում է իրավական բեսպրիձել։ Սա ասում եմ, սա պատմական ոնց ասեմ, բացասական գործողություններ են, որը ես վստահ եմ շատ մոտ ապագայում իրանց իրավական պատասխանները կստանան։ Դատարանը Արման Սարոյանի հայցի վերաբերյալ որոշումը կհրապարակի փետրվարի 11-ին։ Անդրադառնանք մայրաքաղաքի խնդիրներին։ Երևանի փողոցներում քայլելը կամ մեքենա վարելը վաղուց արդեն փորձություն է դարձել։ Ձնհալից հետո փոսերը ավելի ակներև են դարձել։ Միևնույն ժամանակ քաղաքի օդի որակն է շարունակում մնալ դժգոհության պատճառ։ Այս ֆոնին Երևանի քաղաքապետը ներկայացրել է իր բացատրությունը։ Ինչու են փողոցները այս վիճակում եւ ինչպես է բնութագրում օդի աղտոտվածությամբ մտահոգվող քաղաքացիներին։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցությանը Սեդա Մակարյանն է հետևել։ Աղն է կերել ասվալտը։ Մայրաքաղաքի ահռելի փոսերն առաջացել են փողոցներն ավազով մաքրելու հետևանքով։ Քաղաքապետարանի նիստի ժամանակ է նման հայտարարություն արել Տիգրան Ավինյանը։ Մենք ավելի ինտենսիվ պետք է աշխատենք, որովհետև իրապես ծավալը ամբողջ քաղաքով մեծ է, հաշվի առնելով այո, հասկանում ենք, որ ձնամաքրման աշխատանքների եւ աղի հետևանք է, բայց ամեն դեպքում պետք է մաքսիմալ արագացնենք։ Խոսելով Երևանի փողոցների մասին Ավինյանը շտապեց ուրախացնել բնակիչներին։ Նախորդ տասնամյակների համեմատ Երևանում կանաչապատ տարածքը ավելացել է։ Այդուամենայնիվ ավականու անդամ Մանուկ Սուքիասյանը Ավինյանի գնահատականը քամի տատանելու փորձ է վարակում։ Քաղաքի ծավալները խորհրդային ժամանակների չեն։ Խորհրդային ժամանակների ծավալները վաղուց հնացած չափորոշիչներ են, այդ մեկ։ Երկրորդ 60 հեկտար ծառատունքը չի նշանակում, որ այդ ծառերը բոլորը կպել են եւ նորմալ աճում են։ Քաղաքապետն անդրադարձել է նաև օդի աղտոտվածության խնդրին, նշելով, որ այն տասնամյակների խորքից է գալիս, ուստի մարդիկ, որոնք անդադար այդ մասին են խոսում, ըստ նրա կիսագրագետ են։ Երևանի քաղաքապետարանը այս պահի դրությամբ, այս մասով երևի թե ինֆորմացիայի տեսանկյունից ամենամեծ ծավալի ինֆորմացիան է, որ հավաքագրում է։ Եվ այս ինֆորմացիայով մենք պետք է կիսվենք մարդկանց հետ, որ կներեք այդ կիսագրագետ մտքերը քիչ չեն։ Որովհետև այդ կիսագրագետ մտքերը մարդկանց մոտ ստեղծում են որոշակի տպավորություններ եւ իրականում մենք որքան ինֆորմացիա ունենանք, մենք պետք է կիսվենք մարդկանց հետ, որպեսզի բոլորը տեղեկացված լինեն, թե ինչ է կատարում Երևան քաղաքում օդի որակի հետ։ Ավականու ընդդիմադիր անդամ Մանուկ Սուքիասյանն էլ պնդում է քաղաքային իշխանությունը մեղմ ասած իր տեղում չէ։ Փորձում է մարդկանց որակումներ տալով սեփական մեղքի բաժնից հրաժարվել։ Վերջին 6 տարում տրվել է 20,000 մեծ ու փոքր շինթույլտվություն եւ այսինքն ավելացել է այս քաղաքում ասֆալտը եւ բետոնը, ջրամատակարարումը խնդիր է, կոյուղի խնդիր է, ջրահեռացումը խնդիր է, իսկ կեղտաջրերի մաքրման կայանը, որ կառավարական վարկով վերցրել են, դա էլ տարիներ շարունակ չի շահագործում, բայց վարկը մարվում է, իսկ կեղտաջրերը լցվում են շրջակա միջավայր։ Հիմա ով է կիսագրագետը։
Կիևյան կամրջի խնդրին էլ հերթահասավ քաղաքապետն ասում է, սեյսմիկ խնդիր չկա, բայց կամրջի նորոգման աշխատանքները սկսվելու են ամռանը։ Հանուն ավելի բարեկարգ Երևանի Տիգրան Ավինյանը հրահանգել է արագացնել Աջափնյակի մետրոյի կայարանի կառուցման աշխատանքները։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Ռազմական հատուկ գործողության գոտում զոհվել է հայկական Արբաթ գումարտակի հրամանատար Հայկ Գասպարյանը, հայտնում է Ռուսաստանի հայերի միությունը հղում անելով Դոնեցկի հանրապետության Գորլովկայի քաղաքապետին։ Այսօր մարտական առաջադրանք կատարելիս հերոսի մահով ընկել է Արբաթ հատուկ գումարտակի հրամանատար Հայկը, հավերժ փառք, գրել է քաղաքապետը։ Հիշեցնեմ, որ Գասպարյանը մարտական ուղին սկսել է Արտյոմովսկի գրոհով, հետագայում արժանացել է մարտական 10 պարգևի, այդ թվում արիության շքանշանի եւ արիության համար մեդալի, որը նրան է հանձնել անձամբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ 2024 թվականին Գասպարյանը դարձել է Ռուսաստանի հայերի միության սահմանած համաձայնություն մրցանակի դափնեկիր։ Փետրվարի 21-ին պետք է տեղի ունենար նրա հարսանիքը։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը հայտարարել է, որ գեներալ Վլադիմիր Ալեքսեևի դեմ մահափորձն արել են Ուկրաինայի անվտանգության ծառայության պատվերով։ Նախորդին ռուս ուժայինները հայտնել էին, որ ուկրաինացի Ռուսաստանի քաղաքացուն Դուբայից արտահանձնել են Մոսկվա Ալեքսեևին ծանր մարմնական վնասվածքներ պատճառելու կասկածով։ Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի հարվածային խումբը Աբրահամ Լինքոլն ավիակրի գլխավորությամբ արաբական ծովում է, հայտնել է Միացյալ Նահանգների զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը։ Դոնալդ Թրամփը հունվարի 28-ին հայտարարել էր, որ ամերիկյան նավերը շարժվում են դեպի Իրան, հույս հայտնելով, որ Թեհրանը կհամաձայնի նստել բանակցությունների սեղանի շուրջ եւ հասնել գործարքի, որը ենթադրում է միջուկային զենքից լիակատար հրաժարում։ Իսկ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ Թեհրանն ուրանը հարստացնելու իրավունք ունի, նույնիսկ եթե դա հանգեցնի պատերազմի։ Ոչ ոք իրավունք չունի մեզ ասել, թե մենք ինչ պետք է ունենանք եւ ինչ չպետք է ունենանք։ Ուրանի հարստացումը արժանապատվության եւ անկախության հարց է, ասել է նա։ Չնայած կոշտ ռետորաբանությանը, Արաղչին շեշտել է, որ Իրանը դեռ բաց է դիվանագիտական ճանապարհով խնդիրների լուծման համար։ Եվ վերջում հայրենիքը քարտեզ չէ, այն բառ է, հիշողություն, պատմություն, որ ապրում է մարդկանց ներսում։ Այս անգամ հայրենիքի մասին խոսել են հայ պատանիները աշխարհի տարբեր անկյուններից, իրենց բառերով, իրենց լեզվով, իրենց պատկերացումներով։ Մոտ 200 հայ պատանի «Իմ անունով երկիր» խորագրով Ծիլտուր հայերեն ստեղծագործական մրցույթում ներկայացրել է իր պատկերացումները հայրենիքի, ինքնության ու պատկանելիության մասին, հայերենով, բարբառներով, օտար լեզուներով։ Ամրոց հիմնադրամի կազմակերպած մրցույթի մանրամասները գիտի Սեդա Մակարյանը։ Հայրենիքով, հայրենիքում, հայրենիքի համար։ Շուրջ 200 հայ պատանի աշխարհի տարբեր անկյուններից համախմբվել էին մեկ հարկի տակ, յուրովի ներկայացնելու հայրենիքի մասին իրենց պատկերացումները։ Ծիլ կրթական ծրագրի շրջանակում կայացել է Ծիլտուր հայերեն ստեղծագործական մրցույթը «Իմ անունով երկիր» խորագրով։ Մրցույթի կազմակերպիչը Ամրոց հիմնադրամն է։ Մրցույթի շրջանակներում մասնակիցներին հնարավորություն է տրվել ստեղծագործել հայրենիքի, ինքնության եւ պատկանելիության մասին։ Մրցույթը մեկնարկել էր աշնանը։ Ամրոց հիմնադրամը ստեղծվել է 4 հիմնասյուների վրա՝ լեզու, հայրենիք, արժեքներ եւ հավատ։ Եվ ամեն հիմնասյան համապատասխան յուրաքանչյուր տարի ծրագրեր է իրականացնում։ 2022 թվականից սկսած լեզու հիմնասյանը համապատասխան իրականացնում ենք Ծիլտուր հայերեն ստեղծագործական մրցույթը։ Ինչու պատանիներ, քանի որ մենք համոզված ենք, որ պատանների հետ աշխատելով ազդեցությունը ավելի մեծ կարող ենք ունենալ, եւ Ծիլտուր հայերենը, ինչպես նշեցի, 2022 թվականից է, սա 4 տարին է իրականացում։ Մրցույթի կարևոր գաղափարներից մեկն էլ մայրենի լեզվի արժևորումն է։ Ղազարյանի խոսքով, թե հայրենիքում, թե հայրենիքի սահմաններից դուրս ապրող պատանիները պետք է զգան, որ հայրենը շնչող, զարգացող եւ ստեղծագործող լեզու է։ Այդ նպատակով այս տարի առաջին անգամ ներկայացվել է օտարագիր խրախուսական անվանակարգը։ Օտարագիր խրախուսական մրցանակը նախատեսված էր այն հայ պատանների համար, ովքեր որ ստեղծագործում են այլ լեզուներով։ Օտարագրով մենք ուղերձվեցինք, որ հայրենը, անկախ նրանից նրանք որ լեզվով են ստեղծագործում, հայրենը իրենց տունն է, արմատն է եւ վերադարձի ճանապարհն է։ Հիմնական անվանակարգերում ընտրվել են 3-ական լավագույն աշխատանքներ, որոնք ստացել են դրամական պարգևներ եւ խրախուսական մրցանակներ։ Օտարագիր անվանակարգում հաղթողները պարգևատրվել են հայագիտական կրթական ծրագրերով։ Ծիլտուր հայերեն մրցույթի օտարագիր
Երկիր անվանակարգում ընտրվել են Վիկտորիա Սարգսյանի իսպաներեն լեզվով ստեղծագործած «Կես Արմենիա» աշխատանքը։ Որպես մրցանակ Վիկտորիա Սարգսյանը ՄԱՄ կրթական նախաձեռնության կողմից ստանում է «Դու հայ ես» հայագիտական դասընթացին մասնակցության հնարավորություն։ Ջավախքը ներկայացնող Անի Թութունջյանը «Անին ես եմ» վերնագրով ստեղծագործությամբ ներկայացրել է մայրաքաղաք Անիի մասին իր պատկերացումները։ Այնտեղ ներկայացրել է, որ չեմ գտնվել այնտեղ, սակայն ցանկությունս մեծ է եւ Անի մայրաքաղաքի հետ ասոցացրել եմ ինձ։ Ջավախքից Սյունիք 15-ամյա Զոյա Բաղդասարյանն էլ ստեղծագործել է Սյունիքի մասին։ Սյունյաց աշխարհի վիշապ աշխատանքը մի յուրօրինակ ճամփորդություն է քարահունջի առեղծվածների միջով։ Պատահական ստացվեց։ Ես չէի պատրաստվում գրել նրանց մասին։ Այդ շրջանում ես հանկարծակիորեն անդադար հանդիպում էի վիշապաքարերի մասին, տեղեկություններին, քարահունջի մասին, ասեցի վերջ գրելու եմ նրանց մասին, թեկուզ որ քարահունջը չեմ տեսել։ Գաղափարներից մեկը նաև այն էլ, որ ուր էլ գնանք, ուր էլ լինենք, մեր հայրենիքը մեր սրտում է, անկախ մեզանից մենք կհայտնվենք այնտեղ, որ մեր հայրենիքն է։ Ինքնության պահպանման հարցում նմանօրինակ միջոցառումը կարևորում է մրցույթի ժյուրիի անդամ Էդիկ Պողոսյանը։ Նրա խոսքով այս մրցույթը պատանիներին տալիս է այն, ինչ տարիներ առաջ իր սերունդը չի ունեցել։ Իմ կարծիքով իրենց անկեղծությամբ կարողացել են ներկայացնել այդ ամեն ինչը, որ իրենց սրտում կա, ցավից սկսած մինչև հաղթահարման ձևեր։ Այդ անկեղծությունը հատկապես նոր սերնդի մեջ շատ ակնհայտ երևում է եւ դա գնահատելի է եւ հուսանք, որ ճիշտ ուղու վրա դնելով մենք կարողանանք ունենալ ավելի լավ ապագա։ Պատանիները ստեղծագործել են իրենց բարբառներով, արևելահայերենով եւ արևմտահայերենով, իրենց գյուղի կամ քաղաքի մասին։ Հիմքում դրել են սերն առ հայրենիք, արմատներին կարճած մնալու եւ կրթվելով հզորանալու գաղափարը։ Սեդա Մակարյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Այս ժամի համար առանձնացրել էինք այսքանը, շարունակեք հետևել մեր հրապարակումներին, բաց չթողնելու համար ամենակարևոր լուրերը։ ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 21-ին է, եթերում կլինի Գառնի Մութաֆյանը։